Ուրախ ենք բոլորիդ ողջունել հայկական հոգևոր վերականգնման հիմնադրամի ծրագրերի մեկնարկն ազդարարող այս առաջին միջոցառմանը։ Հիմնադրամի գլոբալ առաքելությունն է վերափոխել հետ ճգնաժամային իրավիճակներում հոգեկան առողջության վերականգնման վերաբերյալ արդի մոտեցումները և փորձել առաջարկել ավելի լավ լուծումներ։ Հիմնադրամը ստեղծվել է 2022 թվականին ամերիկահայ նշանավոր բարերար գործարար Նուբար Աֆեյանի և Արևմտյան Եվրոպայում Հայրապետական Պատվիրակ Գերաշնոր Տեր Խաժակ Արքեպիսկոպոս Սպարսամյանի կողմից Ամենայն Հայոց Կաթողիկոս Գարեգին III-ի օրհնությամբ և Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու հետ սերտ համագործակցությամբ։ Հիմնադրամի գործունեության հիմքում այն համուզմունքն է, որ հայ ժողովրդի հարուստ պատմությունը, որի ընթացքում ունեցել ենք թե նշանավոր վերելքներ, թե նաև ցավալի կորուստներ, կարող ենք համատեղել հոգեբանության ոլորտի արդիական մեթոդների հետ և ստեղծել մեր հոգևոր ավանդույթների ու մեր պատմության վրա խարսխված հետ տրավմատիկ վերականգնման յուրահատուկ մի ծրագիր։ Այս ծրագրի նպատակն է մարդկանց տալ հենման կետ, անցյալը վերաիմաստավորելու ու ներկայիս ինքնության ճգնաժամը հաղթահարելու համար։ Համագործակցելով հոգեբանության ոլորտի արդի ուղություններից մեկի, նարատիվային թերապիայի գլոբալ առաջատար համարվող Ավստրալիայի Դալվիչ կենտրոնի մեր գործընկերների հետ, հիմնադրամը ստեղծել է վերապատրաստման իրոք բացառիկ մի ծրագիր։ Թերապիայի փիլիսոփայությունը, եթե կարճ ասեմ, այն է, որ մենք մեր պատմությունն ենք, հա, մենք այն ենք, ինչ գիտենք մեր մասին, ինչ պատմում ենք մեր մասին, ու թերապիայի հիմնական նպատակը այն է, որ կոլեկտիվ մակարդակում, անհատական մակարդակում, բացի բացասականի վրա շեշտադրելուց, նաև մեր պատմությունների մեջ շեշտադրենք դրականը և ռեսուրսային կետերը, որը կօգնի մեզ մեր ապակինման։ Աշխատելու ենք բոլորի հետ, մարդիկ, ովքեր կապ ունեն պատերազմի հետ, մարդիկ, ովքեր կապ չունեն պատերազմի հետ։ Հուսով եմ, որ հիմնադրամի հետ համագործակցությունը կլինի շարունակական։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Դալվիչ կենտրոնի անունից այս ծրագիրն իրականացնելու համար։ Մենք հայ մասնագետների համար մշակել ենք յուրահատուկ ծրագիր, հաշվի ենք առել հայ ժողովրդի առանձնահատկությունները, պատմությունը ու մշակույթը։ Ինձ համար շատ-շատ կարևոր է այս դասընթացը այն կոնտեքստում, որ կարծում եմ, որ շատ սոցիալական դժվարություններ, որոնք որ արտահայտվում են նաև անհատի հոգեկան առողջության մեջ, անմիջապես կապված են այն նարատիվների հետ, որոնք մենք հյուսում ենք ինքներս մեր մասին և մեր ազգային պատմության մասին, և այսօրվա դժվար ճգնաժամային իրավիճակում կարծում եմ այդ նարատիվները էլ ավելի մակերես են բարձրանում և կարող են մեզ տանել դեպի ապակինում, թե դեպի հակառակը ավելի պարակտում և ավելի դժվար ապրումներ։ Շատ կարևոր է այս նարատիվային թերապիա կիրառումը նաև համայնքներում, մարզերում, որը մեզ շատ մեծ գիտելիքներ և հմտություններ կարող է տալ նորովի նայելու և ճիշտ արձագանքելու այն մեծ մարտահրավերներին, որոնք ներկայումս մենք ունենք։ Կարծում եմ, որ մեզ նոր ուղղություններ և գործիքակազմ ունենալը շատ կարևոր է ու ակտուալ, ու երբ որ հայտարարությունը տեսա, առաջին միտքս դա էր, որ նոր գործիքա, որը կարելի է օգտագործել հիմա աշխատանքում տարբեր խմբերի մարդկանց հետ, որովհետև ցավոք սրտի, ու ենթադրում եմ ու փաստը, այսպես ասած, որ մենք բավականին տրավմատիզացված ենք ու այստեղ մենք արդեն խոսում ենք կոլեկտիվ տրավմայի մասին։